Այս սուպերբնական միջոցը բուժում է դիաբետը և վերացնում ուռուցքները։ Սպիտակ թութը հայտնի է չինական բժշկությունում։ Մենք միշտ խորհուրդ ենք տալիս առողջական խնդիրներից ազատվելու համար օգտագործել բնական դեղամիջոցներ։ Դա և տնտեսում է մեծ գումարներ, և չի վնասում ձեր օրգանիզմին։ Ձեզ ենք ներկայացնում սպիտակ թթի առավելությունները օրգանիզմի համար։ Օգնում է վերահսկել արյան մեջ շաքարի մակարդակը։ Չորացրած հատապտուղները պարունակում են չամիչի և այլ ընկույզների մեջ առկա շաքարի կեսը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ թթի ծառի տերևը պարունակում է քիմիական նյութեր, որոնք օգնում են կարգավորել շաքարի մակարդակը արյան մեջ։ Այս սուպեր հատապտուղը լի է հակաօքսիդանտներով։ Մեր մարմինը հակաօքսիդանտների պահանջարկ ունի, որպեսզի կարողանա պայքարել ազատ ռադիկալների դեմ և պաշտպանի մեզ հիվանդություններից։ Սպիտակ թութը հակաօքսիդանտների հիանալի աղբյուր է։ Նվազեցնում է խոլեստերինի մակարդակը։ Հետազոտությունները, որոնք անցկացվել են Ճապոնիայում, խոսում են այն մասին, որ թթի ծառի տերևը կարող է օգնել վերացնել զարկերակներում կուտակված խոլեստերինը՝ շնորհիվ իր հակաօքսիդանտ ազդեցության։ Հաջորդ անգամ սրտի առողջության համար փորձեք թթի տերևներից թեյ։ Բարելավում է առողջությունը։ Սպիտակ թութը ունի բարձր մանրաթելային բաղադրություն, որի 1/3 բաժակը կազմում է ձեր ամենօրյա պահանջների 20%-ը։ Այն նաև սպիտակուցի հրաշալի աղբյուր է, որը պարունակում է 4 գրամ 1/3 բաժակում։ Օգնում է ազատվել ավելորդ քաշից։ Հետազոտությունները, որոնք անցկացվել են Իտալիայում, խոսում են այն մասին, որ սպիտակ թութն ունի դրական էֆեկտ նիհարելու համար։ Այն չի պարունակում հագեցած ճարպ և կարող է իրենց քաշի մասին մտածող մարդկանց համար իր քաղցրությամբ փոխարինել մյուս քաղցրավենիքներին։ Բարելավում է իմունիտետը։ Սպիտակ թութը լի է վիտամին C-ով, որը բնական ճանապարհով բարձրացնում է իմունիտետը և կանխում է գրիպը, հազը և մրսածությունը։ Մաշկային խնդիրներ։ Թթի ծառի տերևները կարող են լուծել բազմաթիվ մաշկային խնդիրներ, ինչպիսիք են մաշկային հետքերի և ակնեների վերացումը, մաշկի երիտասարդացումը։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։